շատ նման է 100 տարի առաջվա մեր պատմությանը, երբ որ բոլշևիկ հայերը ասում են, այս թուրքը ուրիշ թուրք է, սա արդեն բոլշևիկ կարմիր դրոշով թուրքն է, կանաչ դրոշով, ասենք, Օսմանյան կայսրությունը չի։ Եվ այս նույն բանը կրկնում են։ Ես նայում եմ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, գուցե բառապաշարը մի քիչ փոխված, բայց մեկիկ-մեկիկ 100 տարի առաջ եղած նույն սցենարն է գնում։ Հայերին կոտորելը, Շուշիում կոտորելը, այսինքն հողերը հանձնելը, թուրքը այլևս ուրիշ է, պետք է նույն բանը, այսինքն գոնե սցենարները մի քիչ փոխել։ Նիկոլ Փաշինյանը ինչ է անում, որ չենք հասկանում, կան մի քանի տարբերակներ, մեկն ասում է, սա արյունով թուրք է, դրա համար ես հասկանում եմ այդպես մարդկանց, որ ես ընդունում եմ, ասենք, եթե արյունով մի հայ հայտնվեր Ադրբեջանի ղեկին, երևի նույն բանը աներ եւ Ադրբեջանը կամաց-կամաց տաներ քայքայման։